մասում հրաապարակումներ կային այն մասին, որը ցեյցան այս քրեական գործերով իշխանությունը մտադրություն ուներ, որբիսի դուկ եւ պարոն Չարչյանը մանդատները վայր դնենք, նախ իրականացան համապատասխանում այի տեղեկությունները, այդպիսի ուղիղ կամ անուղակի պահանջ դրվել է այ ձեր եւ պարոն Չարչյանի դիմած եթե հնարավոր է այս հարցին պատասխանեք եւ պարոն Մինասյան մեկ հարցը վերաբերում է ադրբեջանի արտգործնախարարության հայտարարությանը աստեացյան նրանք նեղվում են որ հայաստանը Մակի ամբիոնը գցե նաև հաղագայթ դատարանում այդ հայցերը միջազգային հայցերից նեղում են եւ ասել է որ Հայաստանը այսպես էս չարաշահում է այդ մակի մեխանիզմները ինչպես է կսա գնահատում այսինքն իրենք սпасում են որ Հայաստանը պետք է այսպես խելոք նստի եւ որևէ մեխանիզմը որևէ միջազգային կարուց չօգտագործի Ադրբեջանի այսպես դեմ շնորհակալություն Ա, ես այնպեսի մի ճանապարհ եմ անցել եւ կարծում եմ նաեւ պրոֆեսոր Չարչյանը, որ մանդատը, падգանորական մանդատը այն բարձր տիտղոսները չեն ունի ինձ համար, որ պետք է ունենանք եւ միանշանակ մանդատ ունենալու ինքնանպատակ չէ, բայց միևնույն ժամանակ մանդատը müştվել է մեր ժողրդը եւ մենք պատասխանատու ենք ժողրդի արչև եւ պատասխանատու ենք ժողովրդի արժև մեր գործունեությունը եւ իրականացնելու եւ ավելի կոնկրետ այս գործում հաշվետվություն տալու եւ ապացուցելու մեր անմեղությունը։ Շատ կարճ եսեն անդրադառնամ, տեսեք, եթե աշ dihadի մենք նայենք Հայաստանի այս հանրապետության անկախության օրվանից սկսած բոլոր պաշտպանության նախարարների բացառությամբ երեք անձի որոնք այս իշխանության համար դեռևս շարունակվում են ծառայել։ Բացառությամբ այդ 3-ից մնացած բոլորի նկատմամբ քրեական հետապնդումներ են հարուցված։ Նույնը վերաբերում է Արցախին, նույնը վերաբերում է գլխավոր շտաբի Պետերին։ Ի, Սա եւս մեկ ցույցն այն բանի, որ այս մարդկանց Տիրախը, այսօր վայաստանը ղեկավարող անձանց Տիրախը մեր անվտանգությունը Ոষ্ঠը մտահոգությունը անվտանգությունը բարձրացնելու, այլ հեղինակազրկելու, վարկաբեկելու, ի վերջո ովև է մեքի ասում որ բանակում թերություններ սխալներ չեն եղել։ Այո, եղել են թերություններ, սխալներ, նույնիսկ ամբույթ առանձին դրսևորումներ, բայց հանցավոր գործողություններ, վարկագից, որը նպատակի ունեսնել թուլացնելու մեր անվտանգությունը չի եղել այդմիսի բան։